Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքը և այսօրվա թեման լինելու է թելերը։ Ես կարող էի իհարկե Թուրքիայի մասին խոսել ու կխոսենք երևի, որովհետև պարզվում է, որ Հայաստանում սովորական թել գտնելը խնդիր է։ Արդեն տևական ժամանակ է, ես նորից վերսկսել եմ ձեռագործությունը, այսպիսի բաներ եմ գործում, սա լինելու է կոշիկի նման, այսինքն ոտ նաման, իմ YouTube-յան ալիքում սրա սպիտակ գույնը կա, այստեղ մի թայը արդեն գործել եմ, ինչու թելերի մասին, այսպես գործում եմ, ինչպես ասում եմ, ներվերս հանգստացնում եմ, քաղաքականության մասին քիչ եմ կարդում, մտածում, ինչքան էլ դու լրագրող չլինես, միևնույն է այս իրավիճակում հետպատերազմյան, այսինքն ինչ հետպատերազմյան, մենք նույնիսկ պատերազմը չենք էլ ավարտել, քանի որ միշտ միջադեպեր են լինում, և ամեն մեկը ինչ-որ մի բան պետք է մոգոնի, որ իր նյարդերը հանգստացնի։ Իմ համար լավագույնը դա ձեռագործությունն է, բայց պարզվեց, երբ որ ես ցանկացա գործել, թելերը շատ դժվար են, ճարվում, գները ապու պապերիս գներն է, ինչքան բանջարեղենի մասին մենք կարող ենք ասել, այնպես էլ օրինակ թելերի։ Թելերը լինում են տարբեր, ես չխորանամ, բայց ես բրդյա թելեր էի փնտրում, որպիսի և գուլպաներ գործեի, սովորաբար հինգ շուղով, տատիկական ձևով, իմ տատիկիս սովորացրած ձևով, մեկ զույգ գուլպան կարելի է մեկ օրվա մեջ գործել, արդեն իսկ ինչ ունեի, չունեի, ինչ ճարել էի թելերը, հիմնական փնտրում էի հայկական, պարզվեց հայկական անհնար է, գտա միայն շատ քիչ ծավալով բրդի թել, մանած, ձերքի մանած, որ գյուղական վայրերում են, հիմնական Նորատուսում տատիկները ենտեղ կանայք, և մանում են, և գործում են գուլպաներ, գլխարկներ ու վաճարում են հենց Նորատուսի խաչքարերի տարածքում, ով որ գնացելա տեսելա, մի խոսքով մի փոքր այդ թելերից գտել էի, ճարել էի, հետո աղջիկս այս սև գույնը, որը էլի մաքուր բուրդ է, գտել էր, պարզվեց, որ չեչենական է։ Հա, միջինն էլ 100 գրամը, ավելի շուտ ոչ թե միջինը, այլ ամենա էժանգինը, դա 2000 դրամ է 100 գրամը։ Պատկերացրեք, եթե մեկ գուլպայի համար հարկավոր է 300 գրամ, 200-ից 300 գրամ, նայած ինչ որակի թել է, ինչ թանկ է նստում, այսինքն մեկ գուլպան նույնիսկ կարող է նստել 6000-ից միջև 9000 դրամ, պատկերացնում եք ինչ գին է, գուլպան կարելի է միջին չափը գնային առումով մեր Ալեքս գրուպի լավ գուլպաներ կանի դեպ, 1000 դրամ, լավ, կցենք 1000 դրամ կարել է տակ գուլպա գնել խանդից, բայց ես ուզում եմ ձեռագործ լինի, ինքնատիպ լինի, չէ, որ այս տեսակը ոչ մեկ չի գործում, չկա, չի վաճարվում, ես հաճույք եմ ստանում, իմ մատերս են աշխատում, ձմեր էի վերջը, զբաղվածություն եմ, ինքս ինձ ստեղծում, և ամեն մեկին ընտանիքում արդեն համ գուլպա եմ գործ է, համ գլխարկ է, ստեղ դրել եմ, որ ձեզ ծույցտամ, հեսա ձեզ ծույցտամ, կներեք պրիչոսկած պիտի խարնվի, տեսեք ինչքան լավ է ստացվում և տակ, ճակատը տակ, ոչ մի եստեղ, ոչ մի պումպուլիկ չկա, բան չկա, ես ձև գեղեցիկ գլխարկ է ստացվում, իհարկի տղամարդու գլխարկ է, սանը վեր է, համուսնուս, ստանում, երբ որ դնում են։
Esens kortum e idem u gnum em asum em dnum ek ձեր դուրը գալիս է, ի՞նչ չեք դրել, ի՞նչ չեք հագել, զարմիկներս էլ գուլպաները, ասում եմ հագեք տակ, բուրդը ցավը հանում է, լավ, այս լիրիկական մասը անցնենք, հիմա գանք այսպես պատճառների, ինչու է իսկապես թելերի շուկայում այսպիսի իրավիճակ, չէ՞ որ մենք ժամանակին գորգեր ենք գործել, հիմա էլ ունենք, նույնիսկ տուրիզմի մեջ շատ հայտնի է մերգելյան կարպետները եւ ուրիշ կարպետների այդպիսի սրահներ քաղաքի կենտրոնում, որ հայկական գորգեր, կարպետներ են վաճառում նախշեր, այդ բոլորը չէ որ թելերից ա ու բրցյա թելերից, հիմնականում իհարկե ոչխարի բուրդ է եղել, որ ձեռով մանել են, ներկել են մեր բնական ներկերով, կարմիր որդան կամ կարմիրով, կապույտ գույնին հատուկ ինչ-որ արմատներով, ծաղիկներով եւ այլն, դրա համար շատ գունեղ ու շատ մնայուն են իդեպ այդ գույները մեր գորգերում, հիմա չկա, ես այդքան տարբեր մարզերում լինում եմ եւ նկատում եւ դիտողություն եմ էի անում, ասում եմ ինչու եք ոչխարը որ մորթում եք, բուրդը ինչի՞ չեք հավաքում, գիտեք մաշկում են, այսենց մաշկով բուրդը չեն խոզում, հիմնականում քցում են, կարող եք դաշտերում պտտվել եւ շատ-շատ տեսնել այդպես մաշկած բրթախառը, տենց մաշկը որ գազանները գզել են ու տենց մասնիկները մնացել են, դա էլ չեն անում, օրինակ խոզի կաշինել են, մաշկում են, կաշին չեն մշակում, իսկ յուրաքանչյուր այլտեղ եթե գնաք, օրինակ Ռուսաստանում մաշկով են անում, Ուկրաինայում սալի համար է դա պետք, եթե չեն օգտագործում իրենք, այդ կաշին օգտագործում է երշիկագործության, շպիկի եւ այլն եւ այլնի մեջ, այսինքն ամեն ինչը մազից բռնած, բրթից բռնած մարդիկ օգտագործում են, նույնը այս թելերի շուկան, ուրեմն գնում ենք հիմնական շուկան, թելերը ու մաչելի գնով թուրքական են, չկա, հասկանում եք, ոչ մի տարբերակ, այլ տարբերակ, որ կարողանաս մաչելի գնով նորմալ թել առնես, հիմա մարդիկ ուզում են ինչ-որ մի փոքրիկ փափուճիկներ, ինչ-որ մի բանով զբաղվեն, հատկապես կանայք, ինչու մենք դա այդ հնարավորությունը չունենանք, ինչի չունենանք տարբեր թելերի գնելու հնարավորությունը, ի վերջո գյուղատնտեսության մեջ մարդիկ գյուղատնտեսական այդ եթե ինչ-որ ֆերմա է եւ այլն բացվում, ինչու նաեւ կաթից բացի բուրդը չեն ընդունում, իհարկե այդ խնդիրը կա, մթերքի մթերման խնդիրը, որ գյուղական վայրերում շատ-շատ անհրաժեշտ է նորից վերականգնել մթերման կետերը, ահա հիմա կասեք հետա պատերազմից հետո, դա ասենք Սյունիքի մասին խոսենք, Գեղարքունիքի, բա Լոռիում ինչ է եղել, լոռեցիները հիմնականում, հատկապես իմ ծանոթ լոռեցիները, իրենց գյուղական տները թողել եկել են Երևանում եւ Երևանի մերձակայքում ապրում են, ինչ որ զբաղվում են մատուցող, տաքսիստ, չգիտեմ ծաղկե վաճառող, բայց չէ որ իրենք կարող են ավելի շատ գումար ստանալ իրենց գյուղական վայրում, եթե նույն ոչխարը պահեին եւ բուրդ ստանային, լուրջ պետք է այդ ամեն ինչին մոտենալ եւ գնահատել ամեն ինչը, գիտեք ինչ ասում ես, բոլորը սենց հակադարձում են, ասում են հիվանդացանք, պայսի կյանք ա գյուղում, գործարան չկա, այս չկան, ինչ որ մեկը իր ճիշտն է ասում, ասում է որ այդ ոնց ա ուրիշ տեղ լավ են ապրում, մեր մոտ վատ են, այդ լավը դուք եք ստեղծում սիրելիներս, եթե ինչ որ ունեք, արոտավայր ունեք, պահեք այն կենդանին, որը հարկավոր ա, որը կկարողանա, Սյունիքում ասում են չեն կարողանում կենդանիները պահել, որովհետև արոտավայր չկա, խոտը դարել է 1800-2000 դրամ, լավ, նորից եմ կրկնում, բա այն ուրիշ մարզերում, հատկապես Լոռիում, որ խոտը շատ-շատ է, ինչու է վերացել դա, մենք ապրել ենք մի թաղամասում Երևանում, որտեղ
մոտակայքում կար Կաշվե գործարանը։ Դա Հրազդանի կիրճն է, հին Երևանի ամրոցի այդ տարածքում մեր սեփական տներ են եղել, եւ ես միշտ հիշում եի, ճիշտ է, փիս հոտ էր գալի, ոնց էին մտերում Կաշին։ Այդ Կաշին օգտագործում էին եւ մեր կոշկա գործարաններում, կոշիկի գործարաններում, Մասիս գործարանը կար, չգիտեմ, երևի էլի կոշիկի գործարաններ կար, եւ շատ լավ էր վաճառում։ Իտալական կոշիկի հավասար, նույնիսկ չարողներ կար, որ պատահական հաստատ ձեր հետ կամ ձեր ծանոթների հետ պատահած կլինի, որ չարողի հետ հերթ են կանգնել կամ որևիցե կոշիկի հերթ են կանգնել եւ հետո հետագայում գնացել հասել են, տեսել են, որ դա հայկական արտադրության կոշիկ են։ Հիմա ինչին ենք սպասում, ումն ենք սպասում, ինչ առաջնորդներ ենք սպասում, ինչ կախարդական փայտիկները, ինչ եղել է, եղել է, այլևս մենք չենք կարող հետ դառնալ ու ինչ որ մի բան հետ բերել, ոչ մահացածներին, ոչ էլ հողերին, հատկապես շատ արագ ձևով չեն կարող, որտեղ պարզից պարզ է, որ ոչ մեկ ոչ մի բան չի ուզում, բոլորին ձեռք է տվել այս իրավիճակը եւ այս իշխանությունները։ Հիմա այդ քաղաքականությունը ով որ քաղաքականության մեջ է, թող ինքը զբաղվի, իսկ սովորական մարդիկ եւ համացանցից եւ ամեն ինչից հեռանան եւ զբաղվեն ռեալ գործողություններով, գործունեությամբ, նորից ֆերմերական տնտեսություններ, եթե կազմեն, ընդհանրապես ավելի լավ է։ Քչից այ ինչ որ ընկերներս այդ նման թեմայով խոսում են եւ մեկ էլ անընդհատ նույն բանը, դե չի ստացվի, էս չի, ջրի փողա, ֆլանկյասի փողա, հողի փողա, այ մարդ չի ստացվի, չես կարողանում հավ պահել, լոր պահի, քչից մի հատը պահի, զուկացի էլի կանի, բայց հոգատարությամբ, կուտակելով, ինչ որ մի բանով, հատկապես երբ որ երիտասարդներ կան, ինչ որ կկարողանան, կարող ես հող ունես, ծարտնկի, մի լքիր այդ հողը, մի արի Երևանում, նստի, ինչ կա ես Երևանում, ես չեմ հասկան, ես երևանցի լինելով արդեն իսկապես Երևանից հոգնել եմ, զզվում եմ արդեն ես քաղաքի իրավիճակից, որ ամենուրը գնում ես, նայում ես, նույն գյուղացին գալիս է, նույն բանն է անում, բայց ինքը հետո գնում է այդ գյուղ, օրինակ Լորվա մարզում, կհավաքի անտառից տխիլա, չգիտեմ ինչ է, ընկույզա եւ խոտերա, բանա եւ այլն, կբերի ստեղ Երևանում կվաճառի ու այդ գումարով ինչ որ վարձի փող կտա, վարձի փող, որտեվ ինքը ծաղկավաճառությամբ կամ չգիտեմ ինչ որ մի սերվիսի ոլորտում աշխատելով, ես իմինչ գումարներ չի աշխատում, կան իմ ասացի մեջ իրատեսական առաջարկներ, եթե հնարավոր է, նույն բանը, ոչխարի բուրդը մի թափեք, դրեք, մանեք, ինչ է, մի հատ լվան ալա, ջրով լվանում ես կամ ինչ, առաջ եզդիներն էին անում, հիմա այդ եզդիներն էլ են չեն անում, չգիտեմ, դա ասենք եզդիները արեցին բուրդը դոշակի համար, բայց խոսքը թելերի մասին է, խոսքը թելերի մասին է, որ շատ լավ բան կլիներ, եւ մարդիկ նորից ձեռագործությամբ, հատկապես կանայք ձեռագործությամբ կզբաղվեն, մենք ընկել ենք շատ-շատ արագ փող հայթայտելու, չգիտեմ ինչ ունենալու, մոռանալով մանրուկները, մոռանալով կոլեկտիվիզմը, միասնականությունը, հիմա ընտանիքով կնստեին, ինչ որ մեկը տենց կմաներ, դժվար բան չի, իսկապես դժվար բան չի, ես ինքս տատիկս երբ որ կենթանի էր, դա անում էին, ինձ շատ դուր էր գալիս, մենք բոլորով հավաքվում էինք, հետո դա վերածվում էր եւ երկելուն, ինչ որ պատմություններ էինք իրար պատմում մեր գերդաստանի մասին, իրանց դժվար կյանքի մասին, այդպես ես իմացել եմ կուլակների մասին, պապիկից իմացել եմ ոնց են մուշից եկե, որ թվին են եկե, ինչ են արել, էլ չեմ ուզում, հասկանում եք, որպես հայ
ես այն ժամանակ եմ միշտ ասում էի՝ մի լքեք այն մուշը, թողել եք, եկել եք, թուրքը ցեղասպանությունը արե, բա հիմա ինչ, նույն բանը, հանգիստ շատերը թողում են ու հեռանում են, Արցախի մասին, ասենք Սյունիքի մասին չխոսենք, Էլի նորից հետ կանք այն մարզերի մասին, որտեղ թուրքը ոչ չի գնաց, ինչ եք լքում, հեռանում եք ձեր ծննդավայրերից, գոնե ամառները, գարունը, աշունը այնտեղ լինեք, ասենք ձմեռը, ասում եք գործ չկա, գալիս եք մեծ քաղաքներ, դե հիմնականում Երևան աշխատելու դա կհասկանայինք, բայց սենց մասսայական երևույթ չկրեր։ Ամեն ինչից կարելի է փող սարքել, մենք չենք կարողանում փաստորեն փող սարքել, իսկապես փաստորեն հայերը լավ կարողանում են առև տուն անել, բայց ստեղծելուց ստացվում է չեն ստեղծում, այլապես ինչի պետք է մենք հասարակ մի բան թել չունենանք, որ մի հատ ստից գոնե գոլպագործեն, ամեն ինչը հո առնելով չէ, որ ես էլ հաճույք է ձեռագործությունը, այստեղ մի թելը կա, որ ուզում եմ մոտիկից ձեզ ցույց տալ, որ տատիկներն են գործել, եւ սրանով ավարտենք այսօրվա թեման սա, հիմա ազգային ժողովը հայ-թուրքական հարաբերությունը անում, իսկ ես ասում եմ, ես կամերան փորձեմ, տեսնեմ ֆոկուսը կբռնի, շատ լավ թել է, բռնեց, տեսեք, ուղակի հոյակ, դուք պատկերացնում եք այս գուլպան, հագնողը, ինչքան ոտիկները տակ կլնեն, ջերմությամբ գուրգուրված, այսպիսի բաներ, սիրելի ընկերներ, ես ձեզ ընկերներ եմ անվանում, որովհետև ու որ հատկապես նաև բաժանորդագրված է Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքում եւ դիտում է, արդեն մենք ընկերացել ենք, մենք կարողանում ենք իրար լսել, դե ես խոսում եմ, դուք լսում եք, իհարկե բաժանորդագրվեք, եթե ունեք YouTube-յան ալիքի account, այսպես օկտահաշիվ է կոչվում հայերեն, եթե չունեք, ես պարբերաբար չեմ կարող հաճախականություն ասել, տարբեր տեսանյութեր եմ դնում, իդեպ կդնեմ տեսանյութ նորատուսի հետ կապված, այնտեղ տատիկներին մի փոքր հատված այդ թելերի մասով նաև կա նկարահանված, այս վերևում դուք կտեսնեք այդ տեսանյութը, իմ ալիքում նաև կան տարբեր ռեպորտաժներ մարզերից, տարբեր թեմաների մասին, հիմա ինչքան որ ցուրտ է դրսում, մենք տանից այսպիսի տարբեր թեմաների շուրջ խոսենք, ստեսություն, լավ եղեք, կարևորը առողջ եղեք, և հոգեպես, և մարմնով, առողջ մարմնում, առողջ հոգի, ոգի, ստեսություն։